Արևմտյան Հայաստանի պետական հեռուստականների հերթական թողարկումն է բարևցեզիմ։ Ջարարիով Դելլանս ներդրական օրագիր եվրոպական գրական նոր նախագիծը մնրի վաս 17-րդ երկրորդ կեսին ապրած և ստեղծագործած Արևմտյան Հայաստանի հանքի քրողներուն։ Փակվի բոլոր քաղբանտարյալները պետք է ազատ արձակվեն Կրետա Թունբերգ։ Արևմտյան Հայաստանը եգաշարժեն վնասված հայկական Սուրբ Մայրա համապատասխան եկեղեցին վերապացված է։ Արևմտյան Հայաստանի զավակներ Ռիչարդ Թոնչյան, Ռուսաստանը փակում կշարունակեն քննարկի Ստեփանակերտի մեջ Ռուսաստանի թաշնության ու բադոսություն փացելուն հարցը։ Հայկական ժառանգության շարժման զուգահեռ փակում կվարեն նաև Արցախի իսլամացման քաղաքականություն։ Գառնոյի 1901 թվական երկրաշարժը Սուրբ Աստվածածին եկեղեցի գործանունու հայ ժողովրդի պատմական գորուստը։ Դարիով Նդելանս ներդական օրագիր Եվրոպական օրեր Արմենիա Եվրոպան մագազին ամսագրին համատեղ գրական օր նախագիծը նրիված 17-րդ տարի երկրորդ կեսին ապրած և ստեղծագործած արևմտահայկին քրողներուն՝ Էլբիս Կեսարացյան, Սրբուհի Դյուսապ, Սիբիլ, Հայկանուշ Մարկ, Զաբել Եսայան, Մարի Փելերյան, Զարուհի Քալմքարյան, Աշագույի Թեյուդիկ և այլք։ Նախագծին խորակիրն է Արևմտյան Հայաստանի հայկին քրողները եւ ժամանակը։ Նախագծին խնդիրը փաստական վավերագրական նյութերի հիման վրա Արևմտյան Հայաստանի հայկին հեղինակներու բարեգործական հովանավորչական կրթական եւ քրական մշակութային գործունեության վրա լույս սփռիլն է։ Պատմության համատեքստը նկատի առնելով կտրվեն նաև անոնց գործունեության բնորոշ շագրավ առանձնահատկությունները մամուլի մեջ թերևս տպագրված այլ արժեքավոր տեղեկություններ։ Նախագծը գվարե Հայաստանի Հանրապետության գիտությունների ու ազգային ակադեմիայի մանուկաբեղանի անվան քրագանության ինստիտուտին ավագիդ աշխատող փանասերական գիտությունների թեկնածու դոցենտ Նաիրա Համբարձումյան։ Փակվի բոլոր քաղբանտարյալները պետք է ազատ արձակվին, այսօր մասին հայտարարած է կլիմայփոխության դեմ պայքարի և քաղաքական ակտիվիստ շվեդ Գրետա Թունբերգ։ Փակվին մեջ նախատեսվող COP25 կլիմայական քաղաքացիական անցկացման ժամկետի մեկնարկին առիթով խիտուշադրության արժանի նաև ավտոիդայ աշխանություն ունեցող այդ երկրի մեջ իրականացվող քաղաքացիական հասարակության թեմ ճնշումները։ Հաթայի Մուսալերան Ֆակով գյուղի Սուրբ Աստվածածին եկեղեցին, որը հայտի եկաշարժեն վնաս կրած էր, նորոգության և բարեզարթման աշխատանքները ավարտած լալով Սուրբ Աստվածածին վերափոխման դոնի նախորյակին 17 օգոստոս 2024 թվական շաբաթ նաց Սահակ Պատրիարք Քորձերան պաշտամունքի վերապացվեցավ։ Արողության մասնակցեցան Մեծ Ընփրիդանյոյի Վելանտիայի թեմի առաջնորդ Գեշտեր, Հովակիմ Եպիսկոպոս Մանուկյան, Օթորոս Լուսապարապետ Աշտը Տրտա, Տաքահանա Ուզունյան, Հաթայի Եկեղեցիաթովիվ և Քավարին համայնքներու Դեսուջ, Աշտեր, Ավետիս, Քահանա Թաբաշյան։ Ասորի ուղափար եկեղեցի են Փարնապասի Նարգի նախագահ Աշտեր Փաթրիկ, Հոր Եպիսկոպոս Սուխտեո և ուխտուխտավորներ։ Ժամը 16:00-ին եկեղեցու զանգին Սվարթ Խողանջոս սկսավ նորոգյալ և բարեզարդել եկեղեցու պաշտամունքին վերապացման արարողությունը, արտասանված նավագադիկին արարողության աղոթներն հետո սրբազան պատրիարք հայրը սրբարուս Միրոնով ոձեց ավագ խորան ու տերունական սրբանկարը խորհրդանոցները, իսկ Գեշտեր Հովակիմ եպիսկոպոս ոձեց Սուրբ Թադեոս և Բարտոլոմեոս առաքյալներուն ծոնած Խովանդի սեղանները մկրտության ավազանը։ Ոչ ոք դեռ գրծած է ցույց տալ ինձ մաթեմատիկական փառ հավասարում, որ ունակ է կանխագուշակելու շուգայի միտումն աջող է նվազող թե հորիզոնական։ Ռիչարդ Թոնչյան ծնած է 1905 թվական Միացյալ Նահանգներու մեջ, ընտանիքին մեջ, որ 1880-ական թվականներում լքած էր Արևմտյան Հայաստանը։ Անորոշ ստեղծված ապրանքային միտումների վերլուծության նորարարական մեթոդը թույլ տվավ մշակել տուրիևարին համակարգեր, որոնք օգտագործվում են մինչ օրս։ Ավարտելով Յելի համալսարանի տնտեսագիտության ֆակուլտետը, Թոնչյան սկիզբը աշխատած է քրոկավաճառության ընտանեկան բիզնեսին մեր զուգահեռաբար զբաղվելով նաև աժեթուղթերու տուրիևարով։ 1929 թվական տնտեսական ճգնաժամին հետևանքով գործած էր կարողությունը, ինչ անոր ստիպած է խոանալ քնարժեքին պատմության և տուրիևարի միտումներու ոլորտին մեջ, իր գործունեությունը անշարունակած է ֆինանսական սեկտորը աշխատելով Wall Street-ին մեջ։ Կյանքին ընթացքը Ռիչարդ Թոնչյան տպագրած է դասնյակ հոդվածներ և հիմնած Futures Inc. ընկերությունն առաջին փաստաբանական ֆոնդերեն մեկը։ Իր ժամանակ են առաջընկած ասմարտնի մեթոդը ընկուսուցաների գինները անատեն, երբ Wall Street գիներու մուտքը գրեթե արգելված էր։ Վերաստատելով անոր գործին հաջողություն ու հարադեվություն, անոսկզմուկներ շատերն այսօր կգիրարվեին ապրանքային շուգային ոլորտը։ Ռուսաստանն ու Ադրբեջանը կշարունակեն քննարկել Արցախի մեջ Ռուսաստանի թաշնության գլխավոր հիբադոսություն փացելու հնարավորության հարցը, դասային դված հարցազրույցի մեջ ասաց է Մոսկվայի մեջ Ադրբեջանի թեսպան Փոլադ
Պյուլ Բյուխոգլուն։ Ռուսաստան ցանկությունը հայտնած բացի հյուպատոսությունը, քանի որ մենք արդեն ունենք երկու գլխավոր հյուպատոսություն Ռուսաստան, Եկատերինբուրգին և Սանկտպետերբուրգին մեջ, հաշվի առնելու Ռուսաստանի մեծությունն ու ադրբեջանցիների թիվը հատրամապանական է։ Ադրբեջանի մեջ ընդհակառակ հյուպատոսություններու աշխատանքն ավելի սահմանափակ է, սակայն քննարկումները կշարունակվին, տարբեր տարբերակներ առաջարկվին, նշած է Բյուլ Բյուխոգլուն։ Ավելի վաղթաշնե խորհրդի միջազգային հարցերով կոմիտեի ղեկավար Գրիգորի Գալասին հայտարարած է Ստեփանակերտին մեջ Ռուսաստանի գլխավոր հյուպատոսության փացման հնարավոր նախապատրաստման մասին։ Անոր խոսքերը զարույթ կարճացած ադրբեջանական հասարակության շրջանը։ Ուղիղ 11 ամիս առաջ թուրք-ադրբեջանական ուժերը լայնածավալ ապատերան սկսեցան շրջափակված և հումանիտար ճգնաժամի մեջ գտնվող Արցախին, դեմ ինչին հետևանքով բռնազավթվեցավ և հարաթափվեցավ Արցախին հանրապետությունը։ Պատերազմին ընթացք ադրբեջանական ուժերը հարվածեցին քաղաքացիական ենթակառուցվածքներով և իրականացուցին մարդկության դեմ ծանր հանցագործություններ։ Արցախի ամբողջական հայաթափումը և ժամանակավոր բռնազավթումը ետք փակուն ոչացնե և գյուրացնե հայկական պատմամշակութային արժեքներ, կավեր, բնակավայրեր և թաղամասեր։ Օրինակ Չարեք տարի վանքը ենթարկվեցավ ադրբեջանական ֆանտալիզմի, քանդվեցան բազմաթի պատմամշակութային հուշարձաններ ու քովցուցանակներ, Ստեփանակերտի մոտ գտնվող խաչը դաբալվեցավ, Մարտակերտի վանքի գյուղին մեջ ավտոմեքենաներով համահանիշներու պատը քանդվեցավ ադրբեջանի նախագահային հրամանավ և այլն։ Աստղանգ ամբողջական չէ և գաճը եզրափակչանք պրոգրեսիայի և այն վայրականական արձանագրվելով ֆանտալիզմի նորանոր դեպք է։ Հոդվածին շարունակությունը կրնակատրվես եմ ԵՏՎ-ի ընկայքը։ 1901 թվականի 30 հունվար Արևմտյան Հայաստանի Կարնովի այլեթի մեջ տեղ ունեցավ ավերիչ երկրաշարժ, երկրաշարժը հզոր էր և զգացվեցավ ոչ միայն Կարնովի այլեթի մեջ, այլև հարակից շրջանները։ 1901 թվականի երկրաշարժը մեծավերացություն է վաճառեց Արևմտյան Հայաստանի Կարնովի այլեթի մեջ և ատոնց թվին մեջ էր նաև Սրուբ Աստվածածին եկեղեցին փլուզումը։ Սրուբ Աստվածածինը Կարնոյի մեջ կարևոր հոգևոր և մշակութային կենտրոն էր և անոր ավերումը մեծ գորուստ էր հայ համայնքին համար։ Եկեղեցին փլուզումը ևս մեկ թարը հարված էր հայերու համար, ովքեր արդեն գդարապեին Օսմանյան իշխանությունները ճնշումներ են։ Այս դեպքը ևս մեկ հիշեցում է հայ ժողովրդի պատմության մեջ բազմամաղետներու և գորուստներու մասին, որոնք ստիպեցին հայ ազգին համախմբվել և թիմադիր բազմապիսի դժվարություններով։ Ցավոք հայերու պատմական ներկայացումն ադարածքի ոչնչացված է 1915 թվական հայերու դեմ իրականացված ցեղասպանությունների ետք։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարյավ։